Այսօրվա խոսքը, որ ես պատրաստել եմ, վերնագրել եմ այսպես. միայն Քրիստոսն է Աստծո մոտ մեր միջնորդը եւ բարեխոսը։ Պիտի խոսեմ մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջնորդության բարեխոսության մասին, որ մեզ համար է Աստծո մոտ, մեր Արարչի, մեր Տիրոջ մոտ։ Իհարկե, ընդհանրապես երբ է առաջանում ասենց բարեխոսության միջնորդության կարիք։ Օրինակ հարցեր կան, որ մարդիկ են, որ ասում են տետատետ, երես առ երես են, չէ, լուծում։ Այսինքն մի հարց կա, որ պիտի որևէ մեկի հետ լուծվի, գնում են, նստում են, խոսում են, դիմում են եւ այդպես են իրենց հարցը լուծում։ Բայց հարցեր էլ կա, որ դիմողը, այսպես ասեմ, էլի, հասկանում է, որ իրավիճակը նենց է, որ ինքը, այսպես ասեմ, երեսատեղ չունի, որ դիմի։ Անհրաժեշտ է մի մարդ, որ իր կողմից լինի եւ իր համար բարեխոսություն անի այդ անձնավորության մոտ, որ իր խնդրվածքն է, թե ուրիշ մեկ ուրիշ բան է, ընդունելի դառնա այդ անձնավորության մեջ մոտ։ Իր արժանինքները, իր գուցե դիրքը կամ իր արած գործը, ասենց ասած, թույլ չեն տալիս, որ ինքը տենց ուղղակի երես առ երես դիմի եւ արժանանա նրա այդ անձնավորության բարեհաճությանը եւ այլն։ Այսպիսի իրավիճակը հենց մարդու եւ Աստծո հարաբերության մեջ։ Իրականության մեջ այնպես չի, որ մարդը կարող է հենց այդպես երես առ երես, այսպես ասեմ, կանգնի եւ Աստծո հետ խոսի եւ կամենա, խնդրի, որ Աստված իրեն ինչ որ հենց իր կյանքի կարևորագույն հարցերում փրկության, մեղքերի թողության, իր մոտ ընդունելու հարցում առաջնորդի տա, շնոր անի։ Այդպես չի, մարդը երեսատեղ չունի իրականության մեջ։ Ինչ է կատարվել, Սուրբ Գիրքն է բացահայտում, որ Սուրբ Գիրքն էլ բացահայտելու հետ միասին նաև խոսում է մարդու խշմտանքը։ Եթե մեկը այդպես կմտածի եւ իրեն արժանի կհամարի, կտեսնի, որ կարող է այո դիմել, ինքը այնքան բարձր է, մեծ է, այնքան հեղինակություն ունի, որ կարող է այդ հարցով մոտենալ առանց որևէ մեկի միջնորդության, բարեխոսության եւ շնորհ կգտնի, Աստված իրեն կլսի, ինքը ուղղակի հպարտ ամբարտավան մարդ է, ուղղակի անտեսում է հենց իր խշմտանքի վկայությունը։ Իրականության մեջ Աստված տիրում է, թագավորում է եւ մարդուն անտես չի թողնում իր ով լինելու, իր պահանջների, իր արդարության, իր սրբության հետ կապված։ Մարդը տեղյակ լինելով, հասկանալով որն է բարին եւ որն է չարը եւ հասկանալով, որ այս բաների համար Աստված բարկանում է, ասենք չարությունների համար, անիրավությունների համար բարկանում է եւ պատիժ ունի, ինքը ապրում է հենց այդպես Աստծուն բարկացնող կյանքով։ Եվ բնականաբար Սուրբ Գիրքն էլ վկայություն է տալիս, որ մարդը այնպիսին է, որ օրեցօր ամեն օր բարկություն է կուտակում իր վրա։ Մարդու մեղանչելը վկայություն է, որ նա չի ընդունում Աստծո հեղինակությունը։ Աստված խոսել է հեղինակավոր իր խոսքով, որպես իր Տեր, առաջնորդ, արարիչ, որ ինչն է բարին եւ ինչն է չարը, բայց ինքը անտեսում է Աստծո կամքը եւ իր ցանկությունով ու քմահաճույքով է ապրում։ Սա ապստամբություն է Աստծո առաջին։ Սա հպարտություն է, որ չի ընդունում Աստծո մեծությունն ու Աստծո հեղինակությունը, որ պիտի խոնարհվի եւ հնազանդվի, որովհետեւ Աստված նրա արարիչն է, ստեղծողն է եւ Աստված ճիշտ է խոսում, արդար պահանջներ է դնում։ Այո, սա ապստամբություն, հակառակություն է։ Պարտական չի Եփեսացիս թուղթը, որ Պողոսը խոսում է, նամակ է գրում, երբ որ վկայություն է տալիս մարդու մասին, մարդուն անվանում է բարկության որդի, ապստամբության մեջ, չլսող, անհնազանդ, հակառակվող Աստծուն, ինքնագլուխ, ինքնահաճ, Աստծո հեղինակությունն ու ղեկավարությունը մերժող։ Միթե էսի ասենք սա արդեն փոքր բան է, որ մարդը արդեն վախենա Աստծո հետ, ասենց ասած իր հարցերը լուծելուց այն առումով, որ
կարծես այսպես ինչպես ասեցի, հեղինակության միջնորդի կարիք չունենա, չէ, հենց սրանք արդեն ցույց են տալիս, որ ով մարդ դու բարկացրել ես Աստծուն եւ քեզ պետք է քեզ համար բարեխոսող, որպեսի ընդունվես, որպեսի ներվես։ Իհարկե այսօր շատ-շատերն են բարեխոսներ ման գալիս եւ տարբեր բարեխոսներ, բայց մինչեւ այդ կուզեմ Կողոսացիս թղթից համար կարդամ, Կողոսացիս առաջին գլխից, որ հենց ներկայացնում է ով ենք մենք, 21-րդ խոսքը պիտի կարդամ, ասում է եւ ձեզ էլ, որ մի ժամանակ օտարացած եւ թշնամի եք մտքով չար գործերում, հիմա հաշտեցրեց իր մսեղեն մարմնի մեջ իր մահի ձեռովը, որ սուրբ եւ անբիծ եւ անարտ կանգնեք իր առաջին։ Ուրեմն խոսում է նրա մասին, որ թշնամի եք ձեր մտքով, չար գործերով, ձեր գործերը, խորհուրդները թշնամություն էր Աստծո առաջին։ Հենց այսպես է իրականությունը։ Եվ սա է բանը, որ մարդիկ այո, կարիք ունեն, որպեսզի միջնորդվեն Աստծո մոտ։ Եվ տեսնում եք ազգեր, ժողովուրդներ, որ տարբեր միջնորդներ ունեն, անգամ քրիստոնյա կոչված ազգեր, մեկ էլ սուրբեր են, ասենք միջնորդներ են գտել, սուրբեր են գտել, որոնցով ուզում են, որպեսզի ընդունելի լինեն Աստծո առաջին եւ լսելի դառնա իրանց կարիքը, խնդրվածքը, իրանց անձը ընդունվի Աստծո մոտ։ Բայց ընես չի, որ էս էլ սենց է, էլի ուղղակի բարի ցանկացողներ կլինեն եւ կօգնեն քեզ։ Արժանիքի հարց է։ Ոչ պատճառներ կան, որ հենց այսպես եմ ես վերնագրել իմ թեման, միայն Քրիստոսն է Աստծո մոտ մեր բարեխոսն ու միջնորդը։ Ուրիշ մեկը չկա։ Ուրիշ մեկը չէր էլ կարող լինել։ Իրականության մեջ առաջի հերթին բնականաբար նա կարող է Աստծո մոտ միջնորդել մեզ համար, ով հենց այս բաները, որ մենք ունենք, որի պատճառով մեր երեսները չի բռնում, ոտատեղ չունենք, ասենց ասած արգիլված ենք, ինքը չունենա այս բաները, այսինքն մեղքներ, չէ՞ որ բարկություններ բերել մեր վրա, անխաղաղություն ու անհաշտություն էր ստեղծել։ Մեղք մեր մեղանչելն էր ցույց տալիս, որ մենք անհնազանդ ու հակառակվող չար մարդիկ ենք Աստծո հանդեպ, ապստամբ։ Պետք է մեկը լիներ, որ այս բաներից զերծ լիներ, մաքուր լիներ, անբիծ, անարարտ, սուրբ, արդար։ Արդարը կարող է բարեխոսել իրականության մեջ։ Արդարության պահանջը կա բարեխոսության չափանիշների մեջ, միջնորդի չափանիշների մեջ։ Խոսել ենք, շատ ենք այս օրինակը բերել, եթե ես մեկին վնաս եմ տվել, եւ իմ համար բարեխոս եմ կանգնեցնում մեկ ուրիշին, որ նույնպես այդ նույն անձին վնաս է տվել, բարեխոսությունը չի ստացվի։ Այդ անձը կասի, լա դու քո բաների, խնդիրները լուծիր, նոր ուրիշի համար արի ինչ արա, միջնորդիր։ Այդ ո՞նց է։ Այն պատճառով, որ ինքը անընդունելի է, դու էլ ես անընդունելի, որովհետև դու էլ այդ պարքի տակ ես։ Եվ Աստծո արդարության չափանիշը օրենքը ցույց է տալիս, թե ով կարող է, ով է դրա այդ չափանիշին բավարարում արդար լինելու եւ Աստծո բարկության տակ չգտնվելու, այլ հակառակ, ասենց ասած, հաճության։ Օրենքը ասում է, ամենքը մեղանչեցին։ Արդար չկա, մեկն էլ չկա։ Նույն օրենքը վկայում է, Քրիստոսը կատարյալ մաքուր սուրբ արդար անձ է։ Քրիստոսից զատ մեկ մարդ չկա, որ արդար լինի։ Բոլորը մեղանչեցին։ Բոլորը մեղ գործեցին։ Եվ պատական չի, որ երբ որ խոսքը գնում է արդեն բարեխոսության մասին, Հովանու ավետարանում, կներեք ավետարանում չէ, նամակում առաջին նամակ, երկրորդ գլուխ, առաջի երկրորդ խոսքերում, տեսեք Հովանեսը ինչպես է ներկայացնում Տիրոջ մասին, ասում է իմ որդյակները, սա գրում եմ ձեզ, որ չմեղանչեք, եւ եթե մեկը մեղանչե, բարեխոս ունենք Հոր մոտ Հիսուս Քրիստոս արդարին, եւ նա քավություն է մեր մեղքերի համար, ոչ միայն մերինների, բայց բոլոր աշխարհքին էլ։ Տեսեք, չասեց ուղղակի Հիսուս Քրիստոսին բարեխոս ունենք,
ասեց Հիսուս Քրիստոսումը արդարին։ Արդարն է, որ մեր համար բարեխոսում է, Քրիստոս արդարը, եւ սա պահանջվող չափանիշ է։ Պետք է արդար լինի նա, ով որ այդ այսպես ասած չափանիշին բավարարում է, որ պիտի այդ բանը կատարի, եւ օրենքը վկայություն է տալիս, միայն Քրիստոս մարդն է, հենց այստեղ այսպես ասես, չէ, որ արդար է, որ ընդհանրապես մեղք չգործեց, ինչպես որ Գիրքն ասում, նրա նենգություն չգտնվեցավ ոչ իր բերանում, ոչ իր սրտում, ոչ իր գործերի մեջ, ոչ մի անօրենություն, կատարյալ մաքուր ու սուրբ։ Եվ սա է պատճառը, որ նա այո կարող է մեզ համար միջնորդել ու բարեխոսել։ Նաև շատ կարևոր է, որպեսզի ոչ միայն այդ չափանիշը լինի, այլ նաև հետևյալը, անձը պիտի նա որ պիտի բարեխոսի, հավանած եւ ասենց ասած ընդունելի լինի Աստծո մոտ։ Եվ տեսնում եք վկայությունը Աստծո Քրիստոսի հետ կապված։ Բազմաթիվ տեղերում երկնքից հորից վկայություն էր գալիս։ Դա է իմ սիրելի որդին, որին ես հավանեցի։ Դրան լսեցեք։ Դա է իմ սիրելի որդին, որի վրա կա իմ ամբողջ բարեհաճությունը։ Ուշադրություն դարձնում եք, ամբողջ բարեհաճությունը։ Ամբողջ սրտով հավանում է ինքը իր որդուն եւ ամբողջ ասենց ասած ամբողջությամբ Քրիստոսը հաճելի եւ ընդունելի է հոր առաջին։ Իհարկե մենք հասկանում ենք դա սա չի պատճառը, որ ուղղակի իմ որդին է։ Եթե մենք տեսնում ենք մարդիկ, որոնք Քրիստոսով վերստին ծնունդ են ստանում եւ ասենք օրինակի համար չարություններ են անում նորից, ինչ որ մեղքեր են գործում, տեսնում ես Աստված էլի իր բարկություն, անգամ պատիժ, եթե շարունակում են մնում են դրա մեջ Աստծո հաճությունը այդպեսի վրա չկա, կա հանդիմանություն, կա ասենց անգամ հարված ու պատիժ, այնպես որ նես չի, ուղղակի որդի անունն է, այստեղ պատճառ դառը, որ նրա վրա կա ամբողջ այդ բարեհաճությունը եւ բանը։ Հենց Քրիստոսը իր ամեն վարքագծով, գործով, խոսքով հենց հաճենում էր Աստծուն։ Նրա ամեն բաները հոր, ասենց ասած, հորը հաճելի էր։ Ինչպես Սուրբ Գիրքն ներկայացնում, նրա հավատարմությունը ոչինչ չէր խոսում ինքը իրենից, խոսում էր այն ինչ որ հոր կամքներ եւ հորից ներառել։ Ոչինչ չէր անում ինքը իրենից, անում էր այն ինչ որ հորից էր տեսել, հորից էր առել։ Ամեն բաներում հնազանդ, խոնար, լսող, իր անձը անգամ մահվան հոժարվող, որպեսզի մահվան մատնվի, հանուն հոր, հանուն Աստծո կամքին։ Այսպես էր։ Եվ չկար մի բան Քրիստոսի կյանքում, որ օրինակի համար անհաճելի դառնար այդ խոսքով, մտքով կամ մի գործով Աստծուն ինքը։ Բոլոր հարցերում հաճելի էր։ Կատարյալ հնազանդ, կատարյալ լսող, խոնար, նվիրված Աստծուն։ Եվ բնականաբար այո շատ կարևոր է որպեսզի մեր բանը ասենք մեր միջնորդը այսպիսին լինի իսկ մեկը որի վրա կա այդպիսի վկայություն երկրի վրա միայն Քրիստոսն է ուրիշ մեկը ինչպես ասացինք չկա թեկուզ կրոններ են ստեղծվել թեկուզ կարծես թե մարդիկ այդ կրոնների առաջնորդներին ասենց աղոթք են անում կամ դիմում են որպեսզի իրանք բարեխոս դառնան իրանց համար բայց իրականության մեջ Աստծո հաճությունը նրանց վրա չի եղել։ Եվ մի կարևոր եւս մի փաստ, ժողովուրդ ջան։ Կարևոր, շատ կարևոր, որ երբ որ միջնորդության հարց կա, միջնորդությունը, ասենց ասեմ, արդարությունով է լուծում ստանում։ Եթե վնաս կա, ապա անպայման հատուցումն է բերում, ոնց որ ասած խաղաղություն, հաշտություն, ընդունելություն։ Իսկ մենք Սուրբ Գիրքը ներկայացնում է, այո, մենք մեր մեղանչելով, ապստամբելով մեծ վնաս ենք տվել Աստծուն։ Բարկացրել ենք եւ արժանացել ենք նրա բարկությանը եւ օր է որոշված, ավելի շուտ այսպես ասեմ, որ պիտի այդ ամբողջ կուտակված բարկությունը միանգամից Աստված թափի մարդու վրա։ Այդպես է։ Մեղքի վարձքը մահն է, հավիտենական տանջանքը։ Եվ որպեսզի մեր հարցը լուծում ստանա Աստծո մոտ, մեր պարտքերը պիտի փակվեն։
Նա որ մեզ համար պիտի մտնի Աստծո մոտ, դատարկ ձեռով պիտի չմտնի։ Պատական չի, Սուրբ Գիրքը կարդում ենք Եբրայեցիս թղթում ասում է, նա երբ որ մտավ Աստծո ներկայությունը, բուն երկինքը, տաճարը Աստծո երկնքում եղած, որ ասում է անձեռակերտ է, մարդկանցից չի կառուցված։ Ասում է նա դատարկ չմտավ Քրիստոսը։ Ինչով մտավ, ասում է իր արյունով։ Իհարկե նես չէր, որ կներեք մի թաս արյուն էր եւ վերցրեց տա, այսինքն արդեն կատարած գործ, այդ գործը կատարածն է մտավ երկինք։ Այդ գործի, ոնց ասած, հիմքի վրա նա բարեխոսություն արեց, սկսեց մեզ համար։ Որ հայր, ես այս մարդկանց համար պահանջվող գինը վճարել եմ։ Մեղքի պահանջը, որ մահն էր, լի ու լի տրվեց։ Բարկությունը, որ Աստծո կար եւ արդարացի բարկություն էր, պարպվեց, թափվեց Քրիստոսի վրա։ Քրիստոսը, ուշադրություն դարձրեք, ոչ միայն մեռավ ուղղակի մեր մեղքերի համար, նա հարվածվեցավ մեր մեղքերի համար հենց Աստծուց։ Բարկություն ընդունեց իր վրա Աստծուց։ Դա ասում Սուրբ Գիրքը։ Կուզեմ ես ձեզ համար կարդալ Եսայի մարգարեության 53-րդ գլուխ 3-ից 12 հատվածը, իհարկե մի քիչ երկար է հատվածը, բայց ոչինչ, լավն է։ Եսայի մարգարեություն 53-րդ գլուխ 3-ից 12 հատվածը։ Ասում է նա անարգված եւ մարդկանց երեսից ընկած հարվածների տեր եւ ցավի տեղյակ եղավ եւ մի այնպիսին, որից պետք է երես ծածկել։ Անարգված էր եւ մենք նրան ոչինչ էինք համարում։ Հիրավի նա մեր ցավերը վերառավ եւ մեր վշտերը բեռնեց իր վրա, բայց մենք նրան պատոհարված էինք համարվում, Աստվածանից զարկված եւ նկուն եղած։ Բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեցավ եւ մեր անօրությունների համար հարվածվեցավ։ Մեր խաղաղության պատիժը նրա վրա եղավ եւ նրա վերքերով մենք բժշկվեցանք։ Մենք ամենքս ոչխարների պես մոլորվեցանք, յուրաքանչյուր իր ճանապարհին դառավ, եւ Տերը նրա վրա դրավ մեր ամենի մեղքը։ Նա անիրավություն կրեց եւ չարչարվեցավ, բայց իր բերանը չբացավ, ինչպես մի ոչխար, որ մորթվելու է տարվում, եւ ինչպես մի մունջ մաքի իր խուզողների առաջին, այսպես իր բերանը չբացավ։ Կալանքից եւ դատապարտությունից վեր առնվեցավ, եւ նրա ազգատոմը ով կարող է պատմել։ Որովհետև նա կտրվեցավ կենդանիների երկրիցը, իմ ժողովրդի մեղքի համար նա զարկվեցավ։ Եվ ամբարիշների հետ որոշվեցավ նրա գերեզմանը, բայց հարուստի հետ եղավ նա մեռած ժամանակ, ըստ որում նա զրկողություն չէր արել, եւ խաբեություն չկար նրա բերանումը։ Բայց Տերը հաճեց նրան զարկել, ուշադրություն ասում եք, Տերը հաճեց նրան զարկել, ցավեցնել, երբ որ նրա հոգին մեղքի զոհ արավ։ Նա պիտի սերունդ տեսնե եւ օրեր երկարացնե եւ Տիրոջ հաճությունը պիտի հաջողվի նրա ձեռովը։ Իր անձի աշխատության պտուղը պիտի տեսնի եւ կշտանա։ Իր գիտությամբ պիտի արդարացնե իմ արդար ծառան շատերին, որովհետեւ նրանց անօրությունը ինքը կրեց։ Նրա համար նրան բաժին պիտի տամ շատերի հետ եւ նա հզորների հետ ավար պիտի բաժանե։ Նրա փոխարեն, որ իր անձը մատնեց մահվան եւ հանցավորների հետ հաշվեցավ, եւ նա շատերի մեղքը վեր առավ եւ հանցավորների համար միջնորդեց։ Իմս տեսնում ենք, ինչ է ասում Սուրբ Գիրքը, որ իրականության մեջ նախաձեռնողը այս գործի, որպեսզի մենք բարեխոս ունենանք, միջնորդ ունենանք, ընդունվենք Աստծո մոտ, ինքը Աստված էր։ Անես չէր, որ մենք խնդրեցինք, աղաչեցինք, գնացինք ասենք Տեր Հիսուս, մեզ համար այս գործը արա էլի, թե չէ մեր հալը ոնց է լինելու։ Մենք մեղավոր, մենք մեր ամբարիշտության մեջ, բայց Աստված ինքը իր ձեռով այս բանը նախաձեռնեց, նրանից է սկիզբ առել այս ծրագիրը, որ մենք իր մոտ Քրիստոսին ունենանք միջնորդ ու բարեխոս, մեկը, որ մեզ համար արժանիորեն խոսի եւ կանցնի իր խոսքը, եւ մենք շնորհը գտնենք, ներում կստանանք։ Աստված ինքն է կամեցել։ Եվ Աստված ուղարկեց իր որդուն, եւ Քրիստոսը զոհ եղավ մեր մեղքերամ, ինչպես կարդացինք, Աստված զարկեց, հարվածեց, ցավեցրեց, իր բոլոր բարկությունը մարդու վրա դրեց, Քրիստոսի վրա թափեց, որ մեր վրա բարկությունը չթափվի, որ մեր այդ հաշտություն գա եւ խաղաղություն գա, որ գինը վճարված լինի, խաղաղության գինը Աստծո հետ։ Եվ դրա համար է Սուրբ Գիրքը ասում, Քրիստոսը
Աստծո բուն ներկայությունը մտավ արդեն գինը վճարած։ Խաչի գործը լի այդ պահանջը բավարարում է, փառք Հիսուսին։ Եվ բնականաբար, նորից եմ ասում, ոչ միայն հեղինակավոր անձեր Աստծո մոտ, ընդունելի, այլ նաև մեր իրական պարտքերի գինը վճարող, կարող որ վճարի, ոչ մեկ չի կարող, Սուրբ Գիրքը շատ տեղերում է ասում եւ դա իրականություն է։ Մեկը չի կարա մեկի փոխարեն վճարի, մուծի։ Մեղքի վարձքը այնպիսի թանկ է, մեր արածը այն, ասենց ասած, արժեքն է ստեղծել, որ պիտի դրա դիմաստանք, որ դրանից ազատենք, որ այդ արժեքը ոչ մեկ չի կարող։ Սուրբ Գիրքը ասում է, եթե քո եղբայրը ապականություն չտեսնի, այսինքն չմեռնի, հավիտյան ապրի, ինքը մեղ չգործի, մենակ արդարություն էլ գործի, ու այդ իր գործերով, աշխատանքով մի բան հետ գցի, որ քո մեկ մեղքը, քո փոխարեն, քո համար հատուցի դրանով, ասում է, էդ էլ գին չի դառնում, պատկերացնում եք։ Ով կարար մեզ համար այս բանը աներ։ Փառք Հիսուսին։ Ինքն է, որ մարդ եւ Աստված, մարդացած Աստված, աստվածային արժեքով, աստվածային հոգով հավիտենական հարցեր լուծեց, հավիտենական մահվան բերանը փակեց, մեղքի պարտքերը վճարեց, փառք Տիրոջը։ Եվ հենց այդպես է Աստծո առաջին, հոր առաջին ներկայանում։ Երբ որ մեկը խնդրում է Քրիստոսին, նա ունի գործ, որի հիման վրա խնդրում է հորը, բարեխոսում է հորը։ Եթե մեկը խնդրում է Սուրբ Գևորգին, օրինակի համար, նա չունի, ինչ ունի։ Այդ ինչը պիտի ցույց տա։ Այդ որ արժեքը պիտի ներկայացնի, այդ ինչով պիտի մեր համար արժեք ստեղծի, որ ներում գտնենք, ողորմություն գտնենք։ Կամ թեկուզ Մարիամին, Քրիստոսի մարմնի կողմանից մորը։ Որտեվ շատ են այսօր Մարիամապաշտները, Մարիամին բարեխոս փնտրողները, այսպես։ Ուրեմն Տերը օրհնի մեզ, որ մենք այո տեսնենք, հենց այնպես խաղոպար չի բարեխոս լինելը։ Շատ կարևոր բաներ կան, որ բարեխոսը միջնորդը պիտի բավարարի։ Եվ վերջապես ինչ ենք տեսնում։ Մենք Քրիստոսը պիտի մեկը լինի, որ իր բարեխոսությունը արդյունք տա, այսպես ասեմ, պտուղ բերի, որը պիտի ընդունելի լինի նաև մարդու կողմից։ Այնպես չի, որ առանց մեզ, առանց մեր խնդրվածքի, առանց նրան ընդունելու, ինքն էլ մեր համար էսա բարեխոսը ալնելու, միջնորդելու է։ Չէ, մենք պիտի նրան ընդունենք, որ նա մեր համար գործի։ Այսինքն ոչ թե խաչի գործ անի, խաչի գործը արդեն արել է, որ նա մեր համար բարեխոսի, մտնի Աստծո մոտ, այսպես պատկերավոր ելնելու համար եմ ասում։ Մեզ ներկայացնի Աստծուն, որպես զղջացող, խոստովանող, իր գործը ընդունող, իրան ընդունող, եւ այդ գործի հիման վրա էլ ողորմություն գտնենք։ Դրա համար պատահական չի, որպիսի մենք ընդունվենք Աստծո մոտ, ստանանք մեղքերի թողություն, արդարանանք, փրկվենք, մենք նախ Քրիստոսին բարեխոսին պիտի ընդունենք մեր կյանքի մեջ, Աստծո ուղարկածին պիտի ընդունենք, նա որը մեր փրկիչն է, որով միայն կարող ենք Աստծո հետ մոտ տեղ գտնել։ Դրա համար Սուրբ Գիրքը ասում է, պիտի նրան հավատաս նրա գործին, նրան փրկիչ ու Տեր ընդունես։ Սրտով հավատաս, որ Աստված Քրիստոսին քո մեղքերի համար, քո հանցանքների համար մահվան մատնեց եւ հարություն տվեց, այսինքն դու պիտի հավատաս, որ ինքը քո փրկության գործը կատարեց, փրկիչ տա։ Նա այդ բանով քեզ փրկում է, դու էլ չես գնա այդ պատժին, որտեվ ինքը քաշեց։ Եվ երկրորդ պիտի նրան ընդունես Աստվածային Տեր։ Տեր, Աստված, որը իշխանությունն է քո վրա, այսինքն Աստծո թագավորությունը պիտի քո վրա ընդունես։ Քրիստոսը թագավոր, քո թագավորը, քո Աստվածը քո Տերը։ Այսինքն այտենց ընդհանրապես բաներ չի, որ օրինակի համար մեկը հետա իմ համար բարեխոսի որևէ մեկի մոտ, բայց ես այդ մարդուն ասեմ, դու էդի ով է, ես դրան չեմ էլ ընդունում, դες բան չկա։ Սենց է, չէ, գնում են, բարեխոսին բռնում են, խնդրում են, ասում են լավ էլի միջնորդի, այս հարցս ներկայացրու։ Այսինքն դու պետք է դրան ընդունես, ով է ինքը, իրոք այդ հեղինակության տերն է, իրոք այդ անձն է, իրոք այդ կարող մարդն է, անձն է։ Էդի պետք է ոնց որ ընդունես, որ նրան դիմես եւ նա էլ դիմի մյուսին։ Նմանապես մենք Քրիստոսին պիտի ընդունենք։ Ոչ թե մեխանիկորեն ինքնըստինքյան դե կկատարվի, որովհետև Հիսուսը փառավորվեց, հարություն առավ եւ երկինք բարձացավ, հելավ երկինք Աստծո հոր մոտ է,
որ աթոռին նստած է, դե բարեխոսի, չէ, դու պիտի չանարգես Քրիստոսին։ Այն պատիվը տաս, որին ինքը արժանի է։ Նա փրկիչտ է, նա քո Տերն է, Աստված է, Աստվածային Տեր է։ Փառք Հիսուսին։ Եվ դրա համար պիտի կանչենք նրան, ընդունենք նրան։ Անախ իր առաջին ներկայացնենք մեր զեղչը, խոստովանությունը, մեր ներում խնդրենք հենց իրենից։ Եվ Քրիստոսն էլ մեր համար իրոք իր գործը կկատարի հավատարմությամբ եւ դա անպայման իր արդյունքը կբերի։ Եվ դրանից հետո ովքեր են, ինչ է կատարվում, Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ դրանից հետո մենք իրոք ընդունվում ենք Աստծո մոտ։ Վկայություն է տալիս Սուրբ Հոգին, Աստծո Հոգին, որ նրանք, ովքեր այս քայլերը արեցին, Քրիստոսի աշխատանքը նրանց համար կյանք բերեց։ Մեղքերի թողություն ստացան, Աստծուն մոտեցան, ընդունվեցին։ Աստված իրանց ամեն օրվա Տերն է, ամեն օր նրանք կարող են շփվել, հաղորդակցվել, խնդրել, ներվել, օրհնվել, հույս դնել իրանց նեղությունների մեջ։ Աստված մեր կողմն է, ոչ թե մեր վրա բարկացած։ Դրա համար Սուրբ Գիրքը ասում, եթե Աստված մեր կողմն է, բայց երբ է դառնում մեր կողմը, երբ որ այդ հաշտությունը, խաղաղությունը, միջնորդությունով Քրիստոսի գալիս է քո կյանքում, Քրիստոսի հայրը դառնում է մեր հայրը, մեզ հայր, եւ մեզ հայրություն ու խնամք է տանում։ Եվ Սուրբ Գիրքը շատ տեղերում տեսնում եք, խոսք կա, որ չհաշտված մարդուն է վերաբերվում։ Խոսք կա, որ դա հաշտվածին է, չհաշտվածին չի։ Այսինքն նա որ հաշտվել եւ Աստծո որդի է դառել, խոսքեր խոստումներ, որ միայն նրան է, նրան չի վերաբերում։ Մինչև չգաս չհաշտվես, էսի քոնը չի։ Այո, բազմաթիվ օրհնյալ խոստումներ, որ Աստված կատարել է եւ կատարում է։ Ում է, ում համար, ով Քրիստոսի միջնորդությամբ հոր մոտ ընդունվել է։ Մենք կարող ենք ամեն ինչում հույս դնել մեր արարչի վրա։ Իսկ առաջ վախենում ենք ինչու, մեղքը, մեր մեղավորությունը, մեր որ ապստամբ վիճակը ցույց է տալիս, որ բան կա Աստծուց մեր հանդեպ, նա մեզանից պահանջ ունի եւ մենք չենք բավարարում։ Բարկացած է մեր վրա, իսկ հիմա հաճություն կա։ Տեղ կա ասում Աստծո երանելի եւ հաճելի սերունդ, ժողովուրդ, ընտանիք։ Փառք Աստծուն։ Այսպիսի արդյունք է բերում Տիրոջ միջնորդությունը։ Ուրեմն շնորհակալ ենք, որովհետեւ այս ամենը ինչ որ եղավ, նախաձեռնվեց, սկիզբ առավ հենց մեր արարչից, մեր Աստծուց։ Եվ Քրիստոսի ձեռով իրականություն է դարել։ Թող Տերը օրհնի մեզ, ովքեր որ այսօր հաշտության մեջ են, ել ավելի այդ շնորհքի մեծությունը հասկանան եւ ավելի համարձակությունով Աստծուն, Հորը իրանց պաշտեն, երկրպագեն, մտնեն ու ելնեն, աղոթք անեն։ Քրիստոսի միջնորդությունը իրանց համար դուռ է բացել մեզ։ Իսկ ովքեր դեռ այդ բանի մեջ չեն, ոչ թող իրանց խաբեն ինչ որ ուրիշ արժանինքներով, օրինակ, ես լավություն եմ արել, ես բարեգործություն եմ արել, ես Աստծո ժողովրդին հավանում եմ, չեմ կպնում, չեմ անարգում, թող այս արժանինքները մեջտեղ չբերի, սրանք բան չեն, ընդունելության արժանինքներ չեն, այս փոքր բաներ են, գին չեն ստեղծում, թող քայլ անի, Քրիստոսին ունենա իր բարեխոս եւ միջնորդ։ Կուզեմ, որպեսզի աղոթք անենք սրա համար։